Bildiler. Ima Mirka Gagnon, da uremen Amarba, Arca Kutin. Շատ հարմար ժամանակ է պարապելու համար, ու այդ 2-3 ամսում կարելի այնպես պարապել, որ մի գլուխ բարձրանա։ Ուրեմն երկու ճանապարհ եմ ես այստեղ տեսնում։ Մեկը, եթե ստեղ մտնենք Բեյնինգ ու գնանք Հյուսակոգայդ, ես Հյուսակոգայդով պարապելը ընտրում ենք բրոնզը, ու ստեղ հերթով համտեսություն կա, համ պրակտիկա կա, ասենք մենք ես Հիմալայասիայի բաժնում ենք, ես տեսություն պետք կա, կարդա, լինքեր կա, որ վիզիոներ կա, ամեն հոնդլերնի համար լավ, հետո ես խնդիրները ուղղակի լուծում եք ու նշում եք, հա, սա մի ճանաչար, սա տանում է թեմատիկ, ուղղակի թեմաներով սիմուլյացիա, հետո լրիվ հատարկում կա, հետո սրտավորում ա գալիս, հետո բազմությունների մասին ա, այս առաջին մասը բրոնզը, ոստեղ մենակ բրոնզոն, մենք պետ գնազ, մենակ բրոնզոն կա 96 հատ խնդիր, եթե դուք ես 96 խնդիրը լուծեք, ագին փորձեք կբերեք։ Հիմա այս խնդիրները, որ կլիք են քանան, այսինքն ես մի հատ խնդիր վերցնեմ, մենք ուզում էինք բովինի շաֆլը, չէ՞, այս խնդիրները գտնում, որ կլիք են քանան, ինքը մեզ տանում է հենց հյուսակով, հա, այս էլ պարապելու երկրորդ եղանակը, որ դուք ուղղակի կարող եք մտնել հյուսակով, հա, ուստեղ խնդրեցեք հանը, ոչ թե տրեյնինգ, խնդրեցեք հանը, ուստեղ շարված է Յուսակոյի 2011 թվականից մինչև հիմա, դա շատ ուժեղ պաշարաստեղ, լիքը խնդիրներ են, ու կարելի է սկսել ամենաներքևից 2011 թվի նոյեմբերը, հա, ուստեղ որ մտնում եք, այստեղ կա քլիքի է, ու բերում է այդ նոյեմբերը, ասա Ամերիկայի Միացյալ Նահանգների աստորենի իրանց օլիմպիադաների կայքնա, շատ ուժեղ են այստեղ պատրաստված, հատիները շատ մշակված, որովհետև իրանք ոնց որ համեցիք են անում, ունես չի, որ բոլոր խնդիրները ամերիկացիներն են պատրաստում, օրինակ մենք ունեցել ենք ֆիզմատում ժամանակին մի հատ տղա անունը Արամ, Արամը մի անգամ խնդիր էր ուղարկել Յուսակոյին, ու վերցրել են իրա խնդիրը, դրել էին, ուստեղ տեսնում ենք կա դիվիժներ, հա, ուրեմն 11 թվին կա 3 դիվիժն, բրոնզ, սիլվեր, գոլդ, ամենահեշտը բրոնզնա, եթե ստեղ լավ ես, իրանք էլ մրցույթներ են դնում, եթե մրցույթին լավ ես մասնակցում բրոնզը, շատ բարձր միավոր ես հավաքում, անցնում ես սիլվեր, հետո անցնում ես գոլդ, հիմա իրանք միաստիճան են բարձրացրել են, պլատին են եկավ հիմա։ Հիմա ստեղ սենց ա պետք աշխատել, ասենք բացում ես խնդիրը, ընդ որում ստեղ խնդիրը բացելուց պետք ա ստեղ նայել, միգուցե կա հայերեն թարգմանությունը, այս մեկը չկա, հա, կարդում եք խնդիրը, դե պետք ա լոգին եղներ, ստեղ ինձ մոտ գրած է not submitted, ես լոգին չեմ եղել, Ինքի Անդրեասյան հա, անգլերեն, բայց կարդանք, թե ավելի հեշտ է ռուսերեն թարգմանք, տենց կարդանք։ դե ով ոնց հարմար ա, ում ոնց հարմար ա, տեսնում եք, որ տարբեր լեզուներով լինում ա, հետ նայած խնդիրն է, կարող ա, այս լեզուները երևի միշտ կա, դա պատահմա լինում ա, պատմաչինում, ում որ լեզուն հարմար ա, հայերեն ուղարկում են, ես եմ թարգմանում, ես միշտ չի, որ հասցրել եմ թարգմանում, այդ գործը այդքան է լավ չեմ արել, Ա, դուք որովհետև եք թարգմանում հայերեն։ հայերեն ես եմ թարգմանում, թեկուզ այս տարի ինձ մի քիչ օգնել են աղջիկները, մի երկու մարդու թվել ա, որ ինչ-որ խնդիրները իրանք են թարգմանել, տվել եմ իրենց թարգմանել են, լավ, հիմա ասենք կարդացիք խնդիրը,
Եթե հասկան մեկից է կացրագիրը գրում եք ու սաբմիթ եք անում, հա, ակում եք։ Ստեղ ուղղակի կարող հանկարծ այսինչ բան լինի, որ մուտքային տվյալները պետք է ֆայլից կարդալ։ Բայց կարծեմ մենք այս բաները արդեն սովորել ենք, չէ՞, ֆայլից կարդալ, ֆայլի մեջ գրելը։ Այո, Հիմա այո. սա ինքնուրույն պարապելու համար ինչով ա լավ, որ բոլոր խնդիրների համար solution-ները դրած է, հա։ Այսինքն դուք ասենք ինքնուրույն փորձեցիք, ուղարկեցիք, ինչ-որ չափով միավոր հավաքեցիք, բայց քիչ եղավ ձեր միավորը, հետո կարող եք մտնել այս solution-ը, ու ստեղ դասահեշտ խնդիրը 3 տող ընդամենը իր հնարավորությունը լուծման ոնց է։ Սա կարդում եք, հասկանում եք ու հետո այս կոդին պետք չի նայել։ Ահա, հետո դուք ձեր կոդը ուղղակի ուղղում եք։ Այս կոդին նայել արդեն սա վերջի բանն է, էլի։ Թե չէ, հա, դուք կարող եք ուղղակի կոդը վերցնել, paste անել, բայց դրանով ոչինչ չեք շահում, էլի։ Մանավանդ դես հյուսակում ոչ մի ստատիստիկա չկա, user-ների ցուցակ չկա, ranking չկա, թե ով ինչքան խնդիր ա լուծել, դուք ուղղակի ձեզ համար պարապում եք։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս, որ սենց աղյուսակ ոնց որ մենք ունենք 10-րդ ժամանակ, այսպիսի աղյուսակ ուղղակի դուք ձեզ համար եք սարքում ու նշում եք այն խնդիրները, որոնք որ լուծեցիք։ Ուրեմն մի տարբերակը հյուսակող գայդով թեմատիկնա, մյուս տարբերակը ուղղակի հյուսակողի խնդիրներով, ուղղակի խնդիրներ եք լուծում ու ամեն խնդրի հետ ինչ-որ նոր բան եք սովորում։ Սա իմ առաջարկածն է, բայց հիմա գիտեք ոնց է, ինտերնետը լիքն է այս տեսակ բաներով, շատ երկրներ ունեն իրանց արխիվները։ Մի ժամանակ մենք ֆիզմատում պարապում էինք բելարուսական կայքի արխիվներ էինք օգտագործում, հետո անցանք ռուսական արխիվներ էինք օգտագործում, դե հիմա մենք մեր հայկական արխիվներ ունենք, այդտեղ են աշխատել, դա Profound Academy ISROE-ի ISI-ը, հա, ստեղ էլ հեսա, ստեղ ես ձգտում եմ դնել անցած տարիներ մեր հանրապետական օլիմպիադաների խնդիրները, արգին տարիներ արդեն դրած է, բայց թերի է, չեմ հասցնում, ստեղ եմ, ես գործն եմ ես անում, ու ստեղ կարող եք սկզում դպրոցական խնդիրները լուծել, հետո մարզային խնդիրները, ստեղ մի գուցե ավելի հավես է, որովհետև ստեղ կա users, հա, չէ, եթե ես ուզում եմ, իհարկե, եթե ստեղ եմ գնում, ստեղ, այս ընցոտ եմ, ուզում եմ տեսնել ranking-ը, թե ով քանի հատ խնդիր ա լուծել, տեսնա, դա, այսօր պրոգրեսն ամփաստորեն, եվ տեսնում ենք, որ առաջի տեղում Խաչատրյան Արեգնա, ինքը ֆիզմատի 11-րդ դասարանա, հետո Քյուսարյան Վահակը 9-րդ դասարանա, կարող աստեղ ավելի հետաքրքիր է, որ լուծում եք, ձեր միավորները գումարվում է, դուք տեսնում եք, ոնց եք առաջ գնում, լավ, ես էլ մի հատ էլ հավեսին տարբերակ ու երևի այդքան հերիք։ Հիմա մենք գնանք նայենք այդ խնդիրը, այս խնդիրը Բովինի շաֆլը, որ ես դա բացեց չէ, այսա։ Սա, տեսնենք, կա սրահայերենը, կա սրահայերենը, ես ինչ ա, ինչ ա ուզում խնդիրը։ Ասեմ, ընկեր Անդրեասյան, ինչ ա պահանջում Ահա, արագ։ ահա, Այս խնդիրը ասում ա, որ ինչ որ պար են պարում, այդ պարի ընթացքում կովը այն քանակով կովեր տեղերով փոխվում են ընդամենը 3 անգամ։ Ահա,
Տաք են 7-անիշ թվերը, այդ իրանց ID-ներն են, մենք պետք է ID-ները փոխված ժամանակ։ ID-ները չփոխված ժամանակ է գրած, ահա այդ ձեր տողը, որի վրա պահել է։ Մենք Այս պիտի 1, 3, ասենք, 4, այս 1, 3, այսինքն 4, 5, 2-ը իրանց ID-ներն է։ չէ, Չէ, Տակի տողնը իրանց ID-ները, իսկ էդ առաջին իրա հերթականությունն է։ որով պետք է դասավորենք, առաջին առաջին տեղում, երկրորդը երրորդ տեղում, երրորդը չորրորդ տեղում, չորրորդին հինգերորդ և հինգերորդին երկրորդ տեղերում։ Բայց տակի թվերը ինչ ա։ Իրանց ID-ները պիտի գրեն։ Ոնց որ այդ կովերի անուններն են։ Այս թիվը, այս առաջինը առաջի կովի ID-ն ա, Հա։ այս Հետո երկրորդն ա, երկրորդը երրորդն երրորդ։ ա, չորրորդն ա, հինգերորդն ա։ Հա։ Հիմա այս տակինը բացատրի, Այս տակինը պիտի արդեն իրա հինգերորդը վերևանշած, գալիս երկրորդ տեղ։ հա, իրա նշած հերթականությամբ պիտի դասավորեն։ Բայց ինչի է 5-ը գալիս երկրորդ տեղ։ Որ վերջում նայեք, մուտքային Որտեղ տղան 2-ը։ 5-րդը գալիս է երկրորդ տեղ։ Այս որ 2-ը նշանակում է 5-ը պիտի գա երկրորդ տեղ։ Այս որ Հա։ 5-ը նշանակում է այս 4-ը պիտի գնան վերջ։ Այս հա գնացել է։ Հա, Այս բայց որ օրինակ հա 1-ը, 1-ը մնում է իր տեղը։ բայց ես որ խնդիրը ուղարկում եմ, ինքը Ահա։ մենակ ես առաջին թեստն անցնում ու մնացածը չի անցնում։ Իմ մոտ է։ Նա օրինակ Ցույց նա չի ասում տալիս, ցույց չի տալիս, ցույց խնդիրներ ցույց տալիս, ընդ run time error-ը եղել, սխալակոդ իհարկե, ուղղակի։ բան ձեզ ասում է, որ պետք է 3 անգամ խառնել։ Հա, 3 անգամ է խառնում։ Այսինքն այս 1, 3, 4, 5, 2-ը սա խառնելու ոնց որ Արդյունքը, քայլերն ա էլի, հա, խառնելու մեթոդն ա։ հա, Հեսա գրածը խառնում է, հեսա գրածը խառնում է, նկարագրվում է n թվերով, այս ամեկ ամեկ A2 AN, այս սկզբի թվերն ա։ Բայց սպասեք, հիմա ասենք մենք, բայց եթե ընկերան 3 միացան, անգամ պիտի խառնենք, հա, 3 անգամ, իհարկե խառնումների քանակը տենց մեծ կապ չունի, որովհետև եթե 4 անգամ էլ լինի, մեկը մենք պիտի իր ասած տեղերը դնենք թվերը, ուրիշ տենց բան չենք փոխում, տենց գլոբալ, բայց ես էլ որ ուղարկում եմ, ինքը խնդիրներ կամ որ ուղարկում է սխալ ալնում, ինքը ասում է run time error-ը, թե չգիտեմ ժամանակն ա քիչ կամ սխալ արդյունք։ Այս ոչ մի բան, առաջ թեստ անցնում է, եւ մնացած 9 թեստերը ուղղակի խաչ է, առանց ոչ մի բան։ Սպասեք, ստեղ մի բան էլ ա գրած, ստեղ գրած ա, որ դուք պետք է արտացեք այն տող, մի խոսքով պետք ա կովերի ID-ները տպել, նախքան 3 անգամ խառնելը։ Հա։ Սոր պարս խնդիր ա։ Ասում ա, ձեզ տրված են կովերի դիրքերը 3 անգամ խառնելուց հետո, Այսինքն պետք է սորտավորել, էլի, ըստ տերերի ձեզ նա սորտավորել։ սկզբնական դասավորությունը։ Հիմա դուք ես օրինակը հիմա պարզաբանել եք, ինչի ասում ես սրանից։ Այո, հա, մենակ էտ Բավո՞ս է։ առաջին թեստն անցնում, Այն մնացածը հիմա երեք խաչ։ անգամը ո՞նց կլինի։ 3 անգամ, հիմա բացատրեմ, ըստ որ 3 անգամ մի դեպքով կարա լինի, երբ 2-ը բերենք 3-ի տեղը, 3-ը 4-ի հետ փոխենք տեղերով, արդեն 4-ն էլ 5-ի հետ, ամեն ինչ լինում է իրա տեղերում։ Պարզ չեղավ, չի առաջին անգամից, որովհետև էսի բանավորը դժվար է մի քիչ պատկերացնելու։ Օրինակ հիմա ասում ա, որ այս թվերը սրանք դասավորությունն ա նախքան խառնելը, այսինքն եթե մենք սա վերցնենք ու այս 1, 3, 4, 5, 2 թվերով 3 անգամ խառնենք, պիտի ստանանք սա, հա,
Հիմա եկեք եստեղ կողքը փորձեմ դրան գրել, բայց որպես սենց երկար չգրեմ, այս առաջին երկու մեկ գրեմ, սա 2.5, 2.2, 2.2, 2.2, 2.2 գրեմ, էնի։ Ուրեմն սկզում մենք ունենք 11, 55, 22, 33, 44, հա։ Հիմա նայում ենք սրան, ասում ա, դե 11-ը մնում ա իրա տեղը, հա։ Սա պիտի գնա երրորդ տեղը, 55-ը, երրորդ տեղը, այս 22-ը պիտի գնա չորրորդ տեղը, այս 33-ը պիտի գնա 5-րդ տեղը, 44-ը պիտի գա 2-րդ տեղը, մի անգամ խառնեցի, այս մեկ, հիմա խառնում եմ 2-րդ անգամ, 11-ը մնում ա իրա տեղը, 44-ը գալիս աստեղ, 55-ը գալիս աստեղ, 22-ը գալիս աստեղ, 33-ը գալիս աստեղ։ Հիմա խառնում եմ 3-րդ անգամ, 11-ը մնում ա իրա տեղը, 33-ը գալիս աստեղ, 44-ը գալիս աստեղ, 55-ը գալիս աստեղ, 22-ը գալիս աստեղ։ Ու տեսնում ենք, որ ես ստացա ճիշտ էս հաջորդականությունը, որ իրանք սկզում տվել էին։ Ահա։ Հա, բայց հիմա հակառակ խնդիրն ա, պետք ա սրանից ստանալ սա, այսինքն հետ խառնել, իսկ հետ խառնելը ոնց պիտի անենք։ Ես որ ուղիղ էի խառնում, օրինակ ստեղ որ երկուս էր գրած, ես վերջի տեղում գրած թիվը բերում են երկրորդ տեղն էի գրում, հիմա հակառակ խառնելը ոնց պիտի անեմ։ Ստեղ Պիտի հակառակ խառնել էի։ հերթական թիվը տանեմ ընդեր, որտեղ որ ստեղ գրած ա, չէ, այսինք պիտի նայեմ երկուսը որտեղ ա, ու ստեղ երկրորդ թիվը պիտի տանեմ այդ տեղը, որտեղ որ երկուսը գրած ա, ահա, դրա համար ինձ պետք ա, քանի որ մենք տեսանք ուղի խառնելը հեշտ գործ ա, հակառակ խառնելու համար մենք պիտի մեր թվերը սարքենք, այսինքն ես հաջորդականությունից ուրիշ հաջորդականություն եմ սարքում, գրում ենք, օրինակ սրա համար սենց կսարքենք, դե մեկը մնում ա իրա տեղը, մեկը չի փոխվում, բայց օրինակ որ երկուսը պիտի գնա 5, ես ստեղ երկրորդ տեղում գրում եմ 5, որպեսզի երկուսը տանեմ 5, հա, որտեղ ինքը ստեղ 5-րդ տեղում ա, 3-ը տանում ենք երկրորդ տեղ, դրա համար ստեղ գրում ենք 2, 4-ը տանում ենք 3-րդ տեղը, դրա համար ստեղ գրում ենք 3, 5-ը տանում ենք 4-րդ տեղը, դրա համար գրում ենք 4, ահա, այս ոնց որ կլուչ ա էլի, այս որ ես սարքեցի, հիմա սրա հիման վրա, այս որ մեզ տված ա, այս հաջորդականության վրա սարքիր արում ենք ու կստանանք պատասխանը, 3 անգամ նույն բանը անենք։ Իսկ սա ոնց ենք ստանում այս թվերը։ Սա ես ոնց կարոցեցի, անցա սրանց վրայով։ Հինգ ինչի գրեցի երկրորդ տեղում, արդեն ես էլ մոռացա։ Ինչի եմ հինգը գրել երկրորդ տեղում։ Հա, որովհետև 5-րդ տեղում 2-ս էր։ Հա, ոնց որ ինդեքս արժեքը փոխում ենք էլ տեղերով։ Ստեղ որ գրել ենք 2-3, կարող որ 2-րդ տեղում 3 հա, դրա համար ստեղ 3-րդ տեղում գրում ենք 2։ Մգեր Անդրասյան, ես նույսկ էվի գիտեմ սրա համար ինչ կոդ ա պետք գրել, էստեղ կա մի հատ հարց եմ, բայց մենք կարող ենք գեսլայն ամենք, եթե մեր զանգվածը սթրինգ չի։ Ինչի՞, էս առաջին ուղղակի ա զանգվածա, ինչ տիպի զանգվածա մուտքագրում ենք։
Ես մենք 3-4-5-2-ից եթե string չվերցեմ այս տողը, ես կարող եմ getline անել։ Բայց ինչու ես getline անում, եթե իրանք թվեր են։ Որ getline նման, որպեսզի միանգամից բոլոր թվերը ընտրի։ Ու Պետք է երկու զանգված վերցնեն, հեսա իրանք ստեղ գրել են ամբողջ թվերի զանգված A, A-ով է նշանակել։ ինչ է, Իսկ մասը ինչ եմ առաջի գեթլայնում։ զանգվածը int-ա, այս երկու զանգվածը հաստրինգներ են։ Հիմա չէ, հիմա ասեմ ինչ եմ գեթլայնում։ Գեթլայնում, որպեսի տեսնեմ, թե որպեսի տեսնեմ, եթե թիվ օրինակ մեկնա, ապա սին անել ու պահել, հետո եթե թիվը մեկով մեծ ասին անել ու պահել, ու ինչ դեպքում հաջորդը կարդալ, չարով եմ գեթլայնում եմ անում, որպեսի հետո կարող եմ հետ վերադառնամ այդ տողի մեջ։ Չեմ հասկանում լոգիկան։ Այսինքն հիմա մի հատ ոչինչ ով ձեր էկրանին մի հատ գրեմ։ Գրի։ Իհարկե։ Ինչի բարթա, ինչի բարթասան։ Թիմը դու եմ գլուխը։ Եթե թվեր են տված, որ կարելի է ինչ տիպի զանգվածում պահել։ Ինչու գետլայն անել դա բոլոր թվերը պահել մի հատ տողի մեջ։ Հետո պիտի չարչարվես այդ տողի մեջ դրանք առանձնացնել։ Հետո ասենք էս on string-ը String չի ենց ատե, string չի են վերցնում։ այդ տիպը ինչա Լավ, եկեք չեմ կարողամ ես, այսօր գրեմ երկար կլինի, ուղղակի փորձեմ բացատրեմ։ Մի հատ վերցնում եմ ան, որ լավ, անը որպես string չէ, ամբողջ string եմ վերցնում, չի ստացվում։ Լավ, հինգը սին եմ անում, հետո բեսլայն եմ անում, հետո հինգը սին անեմ, հետո բեսլայնց հետո երկրորդ ստողնա չէ լինելու բեսլայն։ կանոն ինչու գետլայն Մայրջի չեմ կարող բացատրեմ։ Հասկով, այս առաջին տողը սին եմ անում։ Հինգը սին եմ անում, իսկ այս երկրորդ տողը գեթլայն եմ անում։ Ես էլ գետլայն եմ անում ես տողը 1, 3, 4, 5, 2-ով։ Ես հետո այդեղը ֆորերի շնորհիվ չարով գտնում եմ 1-ը, հետո գտնեմ 2-ը, 3-ը, 4-ը, 5-ը։ Հետո ինչ ու եմ ձև, հետո պետք է հիշեմ իրանց, թե որտեղ են իրանք գտնվում, ու այդ տողերի ID-ները գրեմ։ Բայց ինչու չար, որտեվ եթե n-ը կարա մեծ լինի ու ընդհանուր դեպքում մի հատ կարող սահմանափակումները նայել, այդ թվերը միշտ չի որ միանիշ են։ Չար եմ անում, որպեսզի օրինակ սինով մեկից հետո այստեղ Չարը։ եկա, եթե սիներով անեմ, ապա ես չեմ կարող սարքել այնքան փոփոխական, ինչքան պետք է, որպեսզի բոլորը հիշեմ։ Ես չարով կարողանամ այդ տողի, ամբողջ տողի ինչ-որ նշան գտնել, եթե այդ նշան չի համապատասխանում, ապա գնալ հաջորդ նշանը, հետո էլի վերադառնալ հետ, որովհետև ես այդ ամբողջ տողը ունեմ։ Չար, օրինակ Բայց չարով ես գտնում եմ մեկը, հետո չարով ես գնում եմ մինչև երկուսը, հետո ուրիշ ֆորի շնորհիվ նորից եմ կարդում այդ տողը, գտնում եմ երեքը, գտնում եմ չորսը, հինգը, հիշում եմ իրանց տեղերը, գտնում եմ իրանց տողերի ID-ները ու գրում եմ։ այդքանը հասկացանք, բայց չենք հասկանում, ինչու չարով, եթե նույն բանը կարելի անել ինքով։ Ինտո չար կարելի է անել։ Ուղղակի ես թվերը պետք է պահել, ասում ա թվերը պահել կա զանգվածի մեջ, ամբողջ թվեր, ու մենք ուզում ենք այս բե զանգվածը կառուցել,
որտեղ իրոք ամեն թիվը պիտի պարզենք նրա ինքը իր ինդեքսը որն է ու իր ինդեքսի մեջ իրան պահենք։ Հիմա ես էլի մոռացա։ Ինչու ենք 5-ը վերում երկրորդ տեղում դնում։ Դե ինչու եմ ես 5-ը վերել, հա, որովհետև ստեղ 2-ը 5-րդ տեղում է։ Ուրեմն մենք ամեն թվի համար պիտի գտնենք, թե ինքը որ տեղում է։ Օրինակ 2-ը քանի որ 5-րդ տեղում է, դրա համար մենք ստեղ 5-ը պիտի գրանք 2-րդ տեղում։ Ու սա կարող ենք կրկնակի ցիկլով անել, որովհետև տեսանք, որ n-ը փոքր է, ամենաշատը 100-ը։ Հա, ես այս փորձեմ այդ կոդը գրել։ Ուրեմն մենք մուտքագրում ենք սովորական int տիպի a զանգվածի մեջ 101 երկարության։ Այս n-ը մուտքագրեցինք, a-ն մուտքագրեցինք։ Հետո մի հատ ցիկլ են գրում 1-ից մինչև n բոլոր թվերի համար։ 1-ից մինչև n բոլոր թվերի համար։ Հիմա ամեն թիվը պիտի գտնենք, թե ինչ-ստեղ որ երրորդ տեղում է գտնվում։ Ուրեմն մի հատ էլ for ցիկլ են գրում, ժին գնում է մեզ մոտ, քանի որ մենք 0-ից ենք մուտքագրել, 0-ից մինչև ժին փոքր է n g++ ու միշտ այս արժին համատում ենք i-ի հետ։ Ասեք ես տակը ջնջեմ։ Եթե արժին հավասար է i-ի, ուրեմն ի՞նչ ենք անում։ If արժին հավասար է i, այսինքն գտանք, որ g-երորդ տողում տեղում օրինակ 2-ն է, այդ ժամանակ մենք a i-ին b, b-ին վերագրում ենք g, հետո կարանք բրեք էլ անենք, որտեղ էլ գտել ենք այդ երորդ թիվը։ Կարանք չանենք էլ, որտեղ սա մի անգամ այս վերագրում աշխատելու։ Սրանք կառուցում ենք այս բեզանգվածը, բեզանգվածը էս է, այս որ կառուցեցինք, հետո 3 անգամ ըստ զանգվածի մենք պետք է սթրինգները խառնենք ու հետո ստացվածը տպենք։ Արդեն մոռացա ու մոտ էր հարցը, կգրեք արդեն թե չէ, պարզ է հարց թե չէ։ Այո։ Խանգարում այս բաները։ Էլ ասա ռեքորդ էլ ա եղել, բարոք հետո նայել։ Ես մենք բարձրանացինք ես բովինի շաֆը խնդիրը, հետո ուզում էինք լիցեի խնդիրը նայել, ոնց որ թե կարա իշխան օգնի, տեսնենք սա ինչ խնդիրը։ Ինչու խոտ են կտրում։ Ասում Ֆերման երկու չափանի դաշտ է։ Այս Ֆերմեր ջոնը խոտը սկսում է դեն հավասարը 0-ին կտրտելով։ Ինչ է գնում։ Ինքեր Անդրեասյան, բայց ես նախորդ դասին չքննարկեցինք ես խնդիրը, որ մտածեցի։ Ես չեմ հիշում, քննարկել ենք։ Հա, Ես քննարկել եմ։ Քննարկեցին էլ, որ ամեն կողմից քննարկել ենք, ստեղ Լիդիայի հարցականը ինչ ա նշանակում։ Ռեալիզացիան չի ստացվել։ Եթե ռեալիզացիայի խնդիր ա, ինչ անեմ, կարո՞ղ ես ուղարկել, ես նայեմ։
Որը դեսա։ Ես Որտեղ ստեղ երևի բան չկանելու, ստեղ ինչ ասում է, պետք կանել, կամ էլ կարող ենք, եթե ուզում եք, իշխանին խնդրենք, որ ինքը ցույց տա իր Չէ, ես մատ ուրիշ ձև ռեալիզացիան։ եմ ուզում գրում։ Հա։ Մատ ուրիշ ձև էլ կիսակել այդ փորձեմ, եթե չլինի նորել։ Այստեղ արդյոք ինչ էր ասում, ինչ որ ասում ա հյուսիս հարավ եւ այլն, զարգացնեն փոքր ա, այն 100 ա, այս սրահագների քանակն ա, հա, իսկ այս 10 ա, այդ նշանակում ա դուք այս հյուսիս հարավ որ գնում ա, մենք այն ժամանակ հաշվեցինք, հա, որ պետք ա վերցնել ինչքան 2000-2000-ի վրա, այս հետ խնդիրներ, որ ասում ենք 2000, ոչ թե 1000։ Հա, հենց էդ էր։ Ահա, լավ։ Այդ դեպքում մեզ ուրիշ ինչ անում անելու։ Ուղղակի այս բաժինը քիչ եք լուծել, կարող ենք նայել հաջորդ բաժինը, որն է շատ կարևոր բաժինը, հաջորդ բաժինը, complete search-ը։ Ինքը any very frequent shot հաճախ հանդիպում։ Այնա, որ դուք խնդիր լուծելու համար պիտի բոլոր տարբերակները նայեք ու դրանից պատասխանը ստանաք։ Օրինակ, մի հատ խնդիր ասեմ, որը այս լուծումը։ Տեսնեմ դուք ոնց կասեք։ Ես խնդիր ասում եմ, դուք ուղղակի ուսումնի ձյան եք ասում, ինքը այդ խնդիրը կոչում է recycle bin, ասում 3 հատ արկղ կա, շշեր են հավաքում ես արկղերում, շշերը 3 գույնի են, ուրեմն կա Հայոց կանաչ, դերն կա, կարիք կապույտ անջավույտ։ չէ, շշերը լինում են կանաչ գույնի, հետո լինում են թափանցիկ, թափանցիկը երևի թիով նշանակ ենք, հա, transparent, մեկ էլ լինում է շագանակագույն, այն որ ասում են կարիշնվի, հա, այդ էլ B, հա, 3 գույն են, հիմա ամեն արկղում ասում է հավաքել են այդ շշերը, խառը հավաքվել, հա, ու ամեն արկղում գիտենք ամեն գույնից 3 հատ թիվ ա տված, այդ G-ից քանի հատ կա, D-ից քանի հատ կա, B-ից քանի հատ կա, ստեղ էլ 3 հատ թիվա տված, ստեղ էլ 3 հատ թիվա տված, Մենք հա, տեն որ գույնը այսինքն 9 հատ թիվա տված, ուղղակի 3 հատ են ամեն արկղում, էլ ամեն գույնից ինչ որ քանակությամբ շշեր կա, առաքել դեմի ասնեմ, ու քանի որ կիսատ մնաց, պիտի խնդիրը նորից ասեմ, ասենք խնդրի զավորս ասում ենք, ես ու են օգտագործենք։ խնդիրը ես պարտավորեցի անցնել առաջ, ու ես երևի փաստորեն քեզ չկարողացա համոզել, որովհետև գետլայնի ոչ մի կարիք չկա, ես ես գրատախտակը վերեցի, հա, հիմա ասում էի, որ 3 հատ արկղ կա, ուրեմն շշեր լինում է 3 տեսակի, կանաչ, թափանցիկ, մեկ էլ շագանակագույն, ու հիմա ամեն արկում տվածա, թե որից քանի հատ կա, ուզում եք ստեղ ինչ-որ թվեր գրենք, ասենք ստեղ գրում եմ 10, 8, 7, այդ նշանակում է 10 հատ կանաչ կա, 8 հատ թափանցիկ, 7 հատ շագանակագույն, ստեղ էլ ինչ-որ թվեր գրենք, ինչ-որ մեկ արդեն իմ տեղը գրում ա, ես էլ ստեղ գրեմ, կարևոր չէ լի այդ թվերը, ահա,
Հիմա խնդիր ինչ ու նա կանը, որ այս շշերը, որ արկղերում հավաքվելա, պիտի տանենք հանձնենք ինչ-որ մի տեղ, հա? Իսկ այդ որտեղ որ պիտի հանձնենք, իրանք ասում են, գիտեք ինչ, այս պետք է, որ ամեն արկղում մի գույնի շիշ լինի, ինքն ասում են, դուք կանաչները մի տեղ հավաքեք, թափանցիկները մի տեղ հավաքեք, այն երրորդ տեսակներ մի տեղ հավաքեք, այսինքն դրա համար մենք ինչ պիտի անենք, դրա համար պիտի, օրինակ, եթե որոշում ենք, որ այս առաջին արկղում պիտի կանաչները լինեն, հա, ուրեմն ստեղից մենք պիտի թափանցիկներն ու շագանակագույները հանենք, իսկ ներկու արկղներից կանաչները պիտի տեղափոխենք այստեղ, հա, դե մենք էլ չենք ուզում շատ տանել, բերել այդ շշերը, հա, ուզում ենք մինիմալ քանակով շշեր տեղիստեղ տեղափոխենք, ու հիմա խնդիրը մեզնից ինչ ա ուզում, ասում ա դուք տպեք 3 տարի, օրինակ, եթե դուք գտել եք, որ մինիմալ տարբերակը այն ա, որ ես առաջի արկղում լինեն կանաչները, ես երկրորդում լինեն շագանակագույները, ես երրորդում լինեն թափանցիկները, Ուրեմն դպե ուրեմն դուք պիտի տպեք GBT, հա, 3 տարի պիտի տպեք, հա, ես ա խնդիրը, կարդալ 9 հատիվ, տպել 3 տարի, հիմա ոնց կլուծել դուք ես խնդիրը, ով ասում, Անդրեսյան, դες չեն խանգամ, չես նույնիսկ մկնիկները, որ էկրանով բազում ինչ ասած չեմ խանգարում, ուղղակի Լավ. հավես չունեմ, գտնեմ թե այդ բանը ոնց են անում, Բայց գիտեմ, ուզենք, դուք մի ասեք, ուղղակի ես ասեմ. խնդիր եմ ասել, դուք ասեք ոնց եք լուծում ես խնդիրը, Լավ. սպասում եմ, տեսնեմ ով ա իձի առաջարկում, Կնայք ընկեր Անդրեսյան, ըհը ինձ նոր դուրս սկսեց մի քանի րոպե առաջ, որ խնդրեմ կարող եք համառոտ ներկայացնել այդ խնդիրը, ինչի մասին է, էլի։ Ահա, դրտեմ ինչքան հնարավոր է համառոտ, Հա. ուրեմն մուտքային տվյալները տված է 9 հատիվ, ստեղ օրինակ է գրած, Հա, տեսա։ առաջի 3 թիվը դա 18-7, առաջի արկղում կանաչ, թափանցիկ, շագանակագույն շշերի քանակն ա, հետո երկրորդ երրորդը երրորդ երրորդը, հա, սենց 9 հատիվ ա տված, որպես պատասխան պետք ա տպել 3 հատիվ, պետք ա պարզել, մեզ ասում են, որ դուք ամեն արկղում մի գույնի շշեր հավաքեք, հա, օրինակ, առաջի արկղում եթե ուզում ենք կանաչները հավաքել, ուրեմն մենք պիտի N2 արկղից կանաչները բերենք ստեղ, ստեղից ոչ կանաչները հանենք, հա, տեղափոխություն պիտի անենք, հիմա մենք ուզում ենք այդ գործը անել մինիմալ տեղափոխությունների քանակով, մեզնից որպես պատասխան ասում են 3 հատ տարի տպեք, այդ մինիմալ քայլերով, ոչ թե մինիմալ քայլերի քանակ, մինիմալ տեղափոխությունների քանակն են ուզում, այլ ուզում են ուղղակի այն տարբերակը, որի դեպքում այդ մինիմալ տեղափոխությունները ստացվում է, ես հիմա ստեղ պատահական, ես ես օրինակի համար չեմ հաշվել մինիմալը որ դեպքում է ստացվում, ուղղակի օրինակ պատասխանը կարող լինի 3 տարի, ասեմ GBT, Լավ, մերսի։ Կարո՞ղ եմ ես ասել։ ասեք, Սերգեյն ասում է, հա, Այո։ Ստեղ ես կանաչների ամենամեծ քանակը կվերցնեմ, կվերցնեմ նաև թափանցիկների ամենամեծ քանակը, նաև կվերցնեմ շագանակագույների ամենամեծ քանակը, եւ ըստ մեծից կգնամ կընտրեմ այն արկղը, որտեղ կանաչ մեծնա, այս դեպքում ամենամեծը կանաչնա, հետո
Շականակագույն չէ, Երկրորդ արկղում էլ դիտո արկանաչ կա հապանցիկ է, դիտո մենամեծը։ դա նկատի չունեմ, երեքից ամենամեծը, կանաչում երեք արկղներում էր կա, այդ երեք արկղներից ամենամեծը, Ահա, կանաչները նույն կերպ, ամենաշատ որ արկղում են հանդիպում։ հա, նույն կերպ մնացած երկու գույնը, և այտենց ըստ ամենամեծից սորտավորում եմ, և ենթադրենք առաջինը կանաչներ, ես վերցնում ամենամեծը կանաչներ, ես վերցնեմ այն արկղը, որտեղ ամենաշատ կանաչն է, և մնացած կանաչները կտեղափոխեմ ստեղ, հետո կվերցնեմ թափանցիկը, քանի որ թափանցիկը շականակագույնից մեծ է, կվերցնեմ այն արկղը, որտեղ ամենաշատն է թափանցիկը, և այնտեղ կգումարեմ այն քիչ քանակությամբ թափանցիկ շշերը, որպես նա տեղափոխվի երկրորդ արկղից երրորդ արկղ, դե մյուսն էլ այդպես ստացվում է. Մի վարկյան Սերգեյ, բայց այս մեր օրինակում, եթե նայում ենք են շականակագույները, իրանք էլի նույն առաջի արկղում են ամենաշատը, այսինքն առաջի արկղում համ կանաչների մաքսիմումն ա, համ շականակագույների մաքսիմումն ա, հիմա դու ոնց ես իմանալու, այդ առաջի Հա, արկղում կանաչները հավաքես, թե շականակագույները։ այդ նախ ստուգում ենք ըստ ամենամեծի, ենթադրենք կանաչն է, քանի որ ավելի մեծ է, վերցնեմ ես կանաչը, հետո նոր մնացած երկուսի մեջ կընտրեմ շականակագույնը թե բանը կանաչը, այսինքն արդեն համեմատությունը գնալու է այս մյուս երկու արկղերի միջև. Իսկ եթե հավասարություն լինի, ասենք ես առաջի արգլեն 7-ի տեղը էլի 10-ը լինի, 2-ը 10-ը լինի, դու որին ես նախապատվություն տալու։ Այսինքն հասկացա, Պատկերացրու այս 7-ի տեղը էլի 10-ը։ Հիմա մաքսիմը 10-ը, ուստեղ 2-ը 10-ը կա, համ կանաչները, համ շականակագույները։ Դու ես արգլում հիմա կանաչներն ես հավաքելու թե շականակագույները։ այ ավելի կհավաքեմ նրանք, որտեղ մյուս արկղերի գումարը ավելի փոքր է. Այսինքն փոխեցիր ալգորիթմը, ուրեմն պիտի նայես մաքսիմը որտեղ, հետո այն մնացած թվերը այն մյուս ալգորիթմը գումարես, ինչքան բարձրացավ ալգորիթմը։ Եկեք չմոռանանք, որ թեման կոչվում է հատարկում։ Հատարկում նշանակում է բոլոր հնարավոր տարբերակները դիտարկել, իսկ Սերգեյը ուրիշ ալգորիթմ էր առաջարկում։ Քո ալգորիթմը, դրան ասում են ագահ ալգորիթմ, երբ որ դու ամեն քայլին ինչ-որ մի հատ լավագույն ընտրություն պիտի անես։ Իսկ ստեղ ի՞նչ հատարկման մասին ա, ի՞նչ հատարկման պետք անել ստեղ։ Ոչ ոք չի ասում։ Մի քիչ հուշ եմ, պատասխանի քանի տարբերակ կա այստեղ։ Այսօր 3 հատ տարբեր պիտի տպենք։ Հնարավոր Վեց. պատասխանների քանակը ինչքան է։ Վեց. 6, ահա։ Ու դու կարող ես, չէ՞, յուրաքանչյուրի համար հաշվել տեղափոխությունների քանակը։ Չէ, օրինակ, եթե որոշենք, որ առաջինում կանաչ պիտի լինի, ասեմ գրածով, երկրորդը B, երրորդը T, դա նշանակում է տեղափոխությունները մենք ոնց ենք հաշվում։ Այս 9-ը 3-ը պիտի գան առաջ, ուզում եք ստեղ հաշվենք, ուրեմն G, B, T տարբերակում մենք պիտի 9-ը ու 3-ը տանենք առաջի արկը, ուրեմն 9-ը գումարած 3, երկրորդ արկը մեզ մոտ B-ն ա, այսինքն 5-ը մնում աստեղ, են 12-ը պիտի գան երկրորդ հարկը, գումարած 10, գումարած 2, երրորդ հարկում թափանցիկն, այսինքն ես 8-ն ամնում, են մյուս 8-ն ու 6-ը գալիս են երրորդ հարկը, պլյուս 8, պլյուս 6, հա, սա GBT տարբերակն է, իսկ մնացած տարբերակները կարամ չէ, հերթով այդ 6 տարբերակը շարենք, B, G, T, B, T, G,
կա GTB, հետո TBG, մեկը TGB, հա? Ամեն տարբերակի համար սենց կարանք հաշվենք, հաշվարկներ անենք, ու այդ թվերը պահենք ինչ-որ միած զանգվածում, վերց երկարության։ Դրանցից մինիմումը գտնում ենք, ու որ երրորդ որևէ մինիմումը, համապատասխան տարրերը տպում ենք։ Սա կոչվում է, այս մեթոդը, այս տեխնիկան կոչվում է հակարկում պատասխանի վրա։ Սենց կարող եք լուծել այն խնդիրները, որոնցում դուք տեսնում եք, որ պատասխանը ինչ-որ սահմանափակ փոքր տիրույթի է պատկանում, ու որ ամեն տիրույթին պատկանող ամեն արժեքի համար դուք կարող եք ձեր հաշվարկը անել։ Ես ուղղակի սենց արեցի նախաբան հատարկում թեմայի։ Հիմա ստեղից ես դուրս եմ գալիս, գնանք որտեղ է մեր յուսակոն, որ տեսնենք, թե այնտեղ, այստեղ ես խորհուրդ եմ տալիս, որ դուք կարդաք իրանց այս ամերիկացիների գրածը այս մեթոդի մասին, այստեղ տեսությունը ոնց որ մենակ իրանց տեքստն է, չէ, հեսա հղում էլ որ իրանք, այս հղումը տանում է երևի դեպի, սպասեք քլիք անեմ, ուր է տանելու, ո, գիրք կա, 6-րդ գլուխ, Complete Search, նույնիսկ գիրք են գրել մարդիկ, հա, կարող եք կարդալ այս գիրքը, ու ստեղ հետաքրքիր բաներ կան, օրինակ հատարկման ձևերից մեկը այս հայերեն permutation-ը հայերեն տեղափոխություն ա կոչվում։ Տեղափոխությունը, օրինակ, եթե երեք թիվ ունենք, 1, 2, 3, այս դուք գիտեք 6 եղանակով է, չէ՞, այս նույն այլ 6 եղանակն է, հա՞, ու եթե ձեզ պետք է բոլոր տեղափոխությունների ինչ-որ հատարկում անել, ոնց որ թե մեզ մոտ հենց ստենց բաներ, չէ՞, ունենը խնդիրը, ապա սենց ֆունկցիա կա, next permutation, այս v begin, v end կարանք դրանք, եթե այդ v-ն վեկտոր է, հա՞, այս ֆունկցիան ինչ անում, ինքը սենց 1, 2, 3-ից սկսած, սենց հերթով տալիս է հաջորդ մեծ տեղափոխությունը, որտեղ դուք ներսը կարաք ինչ-որ չեք, ինչ-որ գործ անեք այդ տեղափոխության հետ, հա, սա երևի ավելի հարմար խնդիրների վրա նայել, ստեղ իրանք հեսա շարել են, ես գրքի մեջ էլ կա խնդիրներ, բայց ոնց որ թե ստեղ էլ կա խնդիրներ, եկեք մի հատ էլ իրանք մաքսիմի խնդիրը նայեմ, դե ես էլ հատարկում, եթե դուք բոլոր զույգերը պիտի նայեք, ինչ որ հեռավորությունները մաքսիմ գտնեք, էդ էլ հատարկում։ Հիմա կարող ենք վերցնել ստեղի առաջի խնդիրը, տեսնենք սա ինչի մասին է, ինչ-որ կաթի պատ վերա ստացել Վերմել Ջոնը, պետի շտապ կատարի, բայց սարքը փչացել է, ու հիմա ինքը ունի 3 դույլ, XY M չափի, ասում ենք, որ ես XY M-ը աճման կարգով են, հիմա սկզում սրանք բոլոր դատարկ են, ասում այս դույլերը օգտագործելով ինքը ցանկացած գործողություն, ցանկացած քանակով ինքը գործողություններ կարա անի, օրինակ կարա ամենափոքր դույլը լցնի X միավոր կաթով, հետո դա դատարկի ավելի մեծ դույլի մեջ, հետո կարող է միջին դույլը լցնի այնտեղ Y չափով, հետո դա էլ դատարկի ամբողջությամբ այդ M-ի մեջ, եթե տեղ կա, ու սենց ինքս, ու իրանապատակը հիմա ինչ է, M դույլը լցնելը, հա,
Դե մարդու պարզել կարավելագույնը ինքը որքան պատ կարանացնի եմի մեջ։ Հասկացանք խնդիրը։ Մի հատ օրինակ տեսնեմ։ Օրինակ, եթե M-ը 77 է, X-ը 17, Y-ը 25, ասում ա, ֆերմերջոնը կարա 3 անգամ 17-ը լցնի, 3 անգամ 17-ը 51, դա 25 կարա լցնի, 76 է ստացվում, 77 չի ստացվում։ Ահա, լավ, այս է խնդիրը, նայում ենք սահմանափակումները, M ամենաշատը 1000 է, իսկ Y-ը, X-ը փոքր են M-ից։ Ոնց հա, հասկացանք, չէ, խնդիրը։ Թվերի լեզվով ասած, ասեմ թվերի լեզվով, ուրեմն թույլատրվող գործողությունը, ինչ որ տեղ լիքը կաթ ունենք, այդ կաթը կարանք լցնենք x ծավալի թույլի մեջ լիքը, եթե լցնում ենք, միայն լիքն ենք լցնում, հետո ես x-ից շուռ ենք տալիս m-ի մեջ, կարանք y-ի մեջ լցնենք, ու y-ից շուռ տանք m-ի մեջ, m-ը ավելի մեծ է, հա՞։ Հիմա ասում ա, դե քանի անգամ x վերցնենք, քանի անգամ y վերցնենք, որպեսզի m-ից չանցնենք, բայց ինչքան հնարավոր է m-ին մոտիկ ստանանք։ Ոնց կլուծեք ես խնդիրը։ Ուզում եք փաստորեն բանաձևը ստացվում։ Ուրեմն x, y-ը տված է, պետք է ինչ-որ a անգամ x գումարած b անգամ y սենց գումար ամես պետք, այնպես որ այս գումարը m-ից չանցնի, բայց համեն ուզում ենք, որ այս գումարը որքան հնարավոր մեծ լինի, ստեղ անհայտները դառնում են անուբ են, ինչպիսի a-ում ինչպիսի b գտնենք, որպեսզի այս գումարը ինչքան հնարավոր մեծ լինի, բայց վերևից սահման կա, m-ից չանցնի, ու այդ մաքսիմալ գումարն ենք ուզում տպել։ Հատարկում։ Ով ասում։ Ես կարող եմ ասել։ Այո։ Վերցնում ենք երկու ցիկլ իրար մեջ, Ահա։ սկզբին i, երկրորդ g, սկզբից այդ in ուժեր մեր անուբերն են, ու i անգամ x plus g անգամ b ենք անում, Ահա։ որը պետք է ստուգենք մեծա փոքր m-ից, ու ամեն անգամ վերցնում ենք ամենամեծ արժեքը, ին ուժին գնում են մինչև Ահա, հավասարին են m-ին, միջև ինչքան էին ուժին փոխենք։ մինչև m. Միջև M։ Ահա, M-ը 1000 կարա լինի։ Եթե ին ուժին փոխենք միջև X-ն միջև 1000, միլիոն գործողություն ենք անում։ Իսկ ստեղ ինչքան է սահմանափակումը m-ի, թվաց է թե չէ։ Սահմանափակումը ժամանակի M-ը 1000 է, M-ը 1000 է, M-ը տված է, time limit-ն էլ երևի մի վայրկյան է, սովորաբար մի վայրկյան է լինում, մի վայրկյանում միլիոն գործողությունը ոնց որ տեղավորվում է, այսինքն եթե նույնիսկ այդ ձևով գրեք, երևի կանցնի։ Այսինքն, եթե տենց կոդ գրենք, որ շատ ժամանակատարալին կանխատի Դե, այդ օրվա դեպքով, մեզնից չեն պահանջում ամեն արագ կոդը, հա, պահանջում են այնպիսի կոդ, որը իրանց տված time limit-ի մեջ տեղավորվի, դա պարտադիր չի, որ լինի ամեն արագը, իսկ այդ երկու ցիկլը, երկուսն էլ 1000 երկարության, իրանք դա պիտի որ մի վայրկյանում տեղավորվի,
Ունեն սուր այդ լուծումը անցնելի։ Ապա այսօր մի քիչ մտածենք, երևի պետք չի միջով 1000 գնալ, գոնե օրինակ AX-ը, որ մենակ AX-ը եթե նայենք, AX-ը պիտի M-ից չանցնի։ Այսինքն մենք կարանք անվերցնենք M-ը, որ բաժանենք X-ի վրա, կստանանք, չէ, A-ի ամենամեծ արժեքը։ Չէ, անվերցնենք M-ը բաժանած X-ը, դեռ ամբողջ բաժանում ա ստացվելու, կարանք հետո պլյուս 1 էլ անենք։ Բայց դե մեկ ա, եզրային դեպք կարա լինի, որ x-ը 1 ա, y-ը 1 ա, այդ դեպքում, որ բաժանենք, էլի m ա դառնալու։ Ինձ թվում ա, արդեն ծրագիրը կարող ենք գրել։ Մենք ոնց որ ծրագրերը թողնում ենք, որ դուք ինքնուրույն գրեք, թեկուզ ես ես դասից առաջ օրինակ նայեցի, իշխան իրակոդը այն խնդրի ուղարկեց ինձ Telegram-ով, ահագին սիրում կոդեր դուրս եկա, բայց արժե, որ երբեմն, նույնիսկ եթե դուք լուծել եք խնդիրները, ես նայեմ, տեսնեմ դուք լավ սիրում կոդ եք գրում, թե կոդը կարա լինի սինուն, կարա լինի տգեր, կարա լինի, ու այդ սինուն տգերը ոչ միայն դասավորությունն է, թե դուք ոնց եք հրամանները դասավորում, խորությունները ինչքան եք տալիս, երբ եք անցնում նոր տողի, ոչ միայն դա է, այլև թե ոնց եք ֆունկցիաները օգտագործում, փոփոխականներին ինչ անուններ եք տալիս, ոչի հարցեր էլ կան, կոդը պետք է շատ ցանկալի է, որ սիրն լինի, խնդրի կոչ չլինի։ Մենք երևի կհասցնենք, չէ, մի հատ էլ խնդիր նայենք, ես խնդիրը հասկացա, տեսա, իզի է, մի վայրկյան հիմա ստեղ մաքրեն, մենք հիմա կորանք, հետ դառնանք, ուզում եք մի հատ ես աստվանիշով խնդիր նայենք, Պաստոր, նոր թեմա ենք սկսում, ու ես ես առաջադրանքը կպատրաստեմ, ես սկզբի քանի հատ խնդիր կդնեմ։ Եթե իրանք աստվանիշ են դրել, ուրեմն սա իրանք համարում են, որ այ գրացա, շատ են խորհուրդ տալիս, ասում են, լուծեք ես խնդիրը։ Տեսնեք, ես կովերը ինչ գիմնաստիկա են անում։ Գիմնաստիկայա Ա, դե, ես իրանց կովերը ինչ ասես անում են։ Հիմա ասում ա Ֆերմերջոնը Բեսին մարզիչ ա նշանակել, ու այն հատքով կա, ու Բեսին պիտի գնահատի նրանց առաջընթացը, ինքը ոնց ա գնահատում, կա հատ պարապմունք են արել, ու ամեն պարապմունքից հետո ինքը կովերին դասավորում ա ըստ իրենց կատարողականության, ով ա ումից լավ աշխատել, Ինչ լավ աշխատել է, այլ առաջ է կանգնում, ով ալի ով վատ ավելի առաջ հետաքրքրվում։ է, հա։ Հիմա ինչ են ուզում, ուզում են, որ տպենք ինչ-որ զույգերի քանակ, անը դրել են հետևողական, դե ես հայերը սենց եմ թարգմանել, զույգերի քանակ, այսինքն ստեղ օրինակ ինչի ա պատասխանը 4, որովհետև մի զույգը 1-4-ն ա, որ ամենտեղ 4-ը 1-ից առաջ ա, ուրեմն 4-ը հաղթում ա 1-ին, 4-ը նաև 2-ին ա հաղթում, 4-ը նաև 3-ին ա հաղթում, բայց դեռ կա նաև 1-3 զույգը, որ 1-ը ամենտեղ 3-ից առաջ ա, հա, իսկ օրինակ 1-2 զույգը չեն կարող վերցնել, որովհետև ստեղ 1-ը 2-ից առաջ ա, ստեղ 2-ն ա 1-ից առաջ, նույն կերպ նաև 2-3 զույգը չեմ կարողանա վերցնել, որովհետև մի տեղ մեկն առաջ, մյուս տեղ մեկն առաջ, այսինքն պետք է հաշվել են զույգերի քանակը, որ ամեն ես վարժությունում միշտ մեկը մյուսից առաջ է, ես ա խնդիրը, նայում եք սահմանափակումները, n-ը 20 հա, կամ 10-ը, այսինքն կովեր ամենաշատը 20 հատ են լինում, իսկ ես վարժությունները ամենաշատը 10 հատ է լինում, դե ոնց որ թե ալգորիթմը
Այդքան թաքնված չի։ Ով ասում, ստեղ ոնց պիտի հատարկում անենք։ Բերեբորը ոնց պիտի անենք։ Ես խնդիրը մինչերս չհասկացա ինչա պետք անել։ Կարա մի անգամ էլ ասել, սենց թվեր ա տված, հա, ես առաջի թիվը, ես վարժությունների քանակն ա, այսինքն ես տողերի քանակն ա թվերի, որ հետո գալիս ա, ես երկրորդ թիվը կովերի քանակն ա, հա, եթե 3-4, ուրեմն սենց մատրիցա տված 3-4-ի վրա, հա, ամեն տողում բոլոր թվերը ճիշտ մեկ անգամ հանդիպում են։ Այդպես ասած, սա այս թվերի տեղափոխություն ա դա կոչվում, եթե ամեն թիվը ճիշտ մեկ անգամ հանդիպում։ Հիմա ասում ա, դուք հաշվեք n կովերի զույգերի քանակը, որ բոլոր վարժություններում, ասենք x կովը y կովից միշտ առաջ ա եղել։ Հա, հեսա օրինակն եմ բացատրացա, 1, 4, 2, 4, 3, 4-ը պիտի հաշվենք, որտեղ 4-ը 1-ից միշտ առաջ ա, դե 4-ը, որ 3 տեղում էլ առաջի տեղն ա, ուրեմն ինքը ամենալավ կողն ա, ինքը այն 3 հատից էլ առաջ ա, դրա համար էս 3 հատը վերցնում ենք պատասխանի մեջ, բայց նաև 1, 3-ն ենք վերցնում, որտեղ 1-ը միշտ 3-ին գերազանցում ա, պետք ա հաշվել են այն դեպքերը, երբ որ մի կողը մյուսին բոլոր վարժություններում գերազանցել ա։ Ուրեմն ձեր հակարկումը ինչի վրա պիտի լինի։ Ալեքսը չի կարող ասել։ Կեր Անդրեասյան, ես գիտեմ եւ ինչա պետք անել, բայց այստեղ ինձ կարծիքով էլ դեդլայնը պետք վերցնել։ Վայ Միքայել, դու ես ինձ օգնեցրիր քո գետլայնը։ Լավ, առանց դեդլայն կանենք, ուրեմն վերցնում ենք, Հա, մաքուր թվերով խնդիր ա։ վերցնում ենք 4 հատ փոփոխական, առաջի երկուսը կլինեն իհարկե առաջի երկու թվե փոփոխականները այս թվերն են լինելու, իսկ մյուս երկու փոփոխականները մենք հետո օգտագործելու ենք. Ֆորի շնորհիվ մենք մեր սին ենք անում սա, հետո սին ենք անում սա, հիմի վարկեն, Իսկ չեմ հալ ինչ կովերի ասցին. վերևը մենք նայեցինք սահմանափակումները, որ կովերի քանակ ամենաշատը կարա լինի 20, իսկ վարժությունների քանակ ամենաշատը 10, այսինքն ես մատրիցը ամենաշատը լինում է 10-20-ի վրա։ Դու կարող եք այդ նուրբ տվյալները տենց էլ կարդալու բայր երկու չափանի զարգացում։ Հետո երբ որ մենք սենց, երբ որ ես հարցնում եմ լուծում, ես ոչ թե ձեզ հարցնում եմ միանգամից, թե դուք ինչ ծրագիր պիտի գրեք, հա, խնդրի լուծման պրոցեսը առաջի քայլը իդեա պիտի լինի, հա, որը ստեղ մեզ օգնում ա իդեան հատարկումն ա, երկրորդ քայլը պիտի ալգորիթմը լինի, ալգորիթմը նկարագրում են խնդրի տերմիներով, ես կովը ինչ անի, մեկը ինչ անի, հա, նորի եթե դուք ալգորիթմը հստակ նույնիսկ խորհրդատրվում թղթի վրա գրել, հենց հայերեն ալգորիթմը գրել քայլերով, քայլ առաջին ինչ անել, քայլ երկրորդ ինչ անել, նոր դրանից հետո կարող եք ասել, թե բա for գրենք, if գրենք, ինչ գրենք։ Ես օրինակն եմ լավ հուշում ա, ես զարմանում եմ, որ այսքան ժամանակ ոչ մեկ չի ասում ալգորիթմը։ Ուրեմն սա երկու հատ փոփոխական պետք է սրանք սին անենք ու հետո օգտագործենք։ Դրանի դու ծրագիր ես, ծրագրից ես խոսում, Ինչ? որ մոտքային տվյալները պիտի սին անենք։
Ժամանակը քիչ ամնացել, ես եմ ասում եմ դեպքը։ Պետք է այս կովերի բոլոր զույգերը նայել, ուստուգել այս զույգը ոնց է սահմանել, հետևողական է թե չէ։ Եթե հետևողական է, պատասխանը մեկով մեծացնենք։ Հա, բոլոր հնարավոր զույգերը, կովերը ընդամենը 20 հատ են, ուրեմն իրան զույգերի քանակը կլինի ամենաշատն ենք նայում, էլի 20 անգամ, n անգամ n մինուս 1 բաժանած 2, չէ՞, այդքան զույգեր կա։ Ահա, ամեն զույգը վերցնում ենք, ու ամեն զույգի համար ստուգում ենք։ Արդյոք ես մի կովը միշտ են մի կովին հաղթում ա։ Ու այդ ստուգելը լավ կնի, որ դուք ֆունկցիայի տեսքով անեք։ Հա, եթե բոլոր վարժություններում մեն ընտրած մի կովը մյուս կովին հաղթում, հա, ուրեմն պատասխանը մեծացնում ենք մեկով։ Այս է սրանություն։ Սա նման էր, էն իմ ասած, ինչ-որ չափով նման էր այն շշերի խաչին, որ այնտեղ էր ստում, այնտեղ ուղղակի, հա, այնտեղ 6 հատ պատասխան էր, դստեղ մի քիչ ուրիշ, ամեն զույգն ենք ստուգում, ու պատասխանը մեծացնում։ Հիմա եթե սա առաջի քայլն է, սա իդեան հատարկում, ալգորիթմը ես ասացի, հիմա ալգորիթմը ապսուրդ ժամանակ է քիչ, 2 րոպե ժամանակ, թե չէ ես այդ պրոցեսն կպատմեի, թե ալգորիթմը ոնց են գրի առնում, հետո ոնց են անցնում ծրագրին, բայց ժամանակը սպառվում է, մենք կարանք ինձ որ հիշեցնեք, մյուս դասին անպայման վերադառնանք այս խնդրին։ Ու եթե դուք նույնիսկ լուծել եք, իսկ ես հույս ունեմ, որ կգտան մարդիկ, որ կլուծեն այս խնդիրը, մի հատ նայեմ ձեր ծրագրերը, հետո ես կարամ պատմեմ, թե օրինակ ես ոնց կգրեի, սենց ալգորիթմից ոնց կանցնեի ծրագրի, այդպիսի տեխնիկա կա ուղղակի, որը օգնում է, որպեսի սիրուն ու անսխալ միանգամից կարողանանք ծրագիր գրել։ Հարցեր։ Գյանդրի։ Ես փոշի մենեջը կբացեք, մի հատ բան ուզում ցույց տամ։ Որը չէ։ Այդ ինչ որ այսօր բացած էր։ Այս վարժությունը դուք եք հայերեն թարգմանել։ Հա։ Ձեր մոտ էստեղ մի հատ սխալ եմ ես տեսել։ Վրիպակ, որը քանակը, հա, վրիպակա ու չեմ կարող ուղղել, որտեղ էլ գնացել է, իրանք տեղադրել Ան չեն տեսել նիսկ սխալը։ Դե աննշան է։ Դե, սխալով իրանք կատաղելու հայերեն դրա։ չգիտեն։ Ստեսություն։ Ստեսություն։ Մի քանի վարկյան մնաս։ Ստեսություն։ Ստեսություն, բարի գիշեր։